Հայաստանի քաղաքական դաշտում ձևավորվել է նոր իրավիճակ, ազգային բարերար Սամվել Կարապետյանը որպես գործող իշխանության հիմնական մրցակից եւ երկիրը ճգնաժամից դուրս բերող այլընտրանքային ուժ։ Հայերը իսկական պոտենցիալ ունեցող ժողովուրդ են եւ մեր խնդիրն է համախմբել մեր ռեսուրսները մեր երկրի կայուն ապագայի համար։ Մենք ներկայացնում ենք Սամվել Կարապետյանի։ Կարապետյանի թիմը ներկայացնում է հստակ լուծումներ կենսական նշանակություն ունեցող ոլորտների համար։ Էժան գներով տալիս է իր քաղաքացիներին։ Բնակարանային ապահովում 20,000 մատչելի բնակարանների կառուցում երիտասարդ ընտանիքների եւ արցախցիների համար։ Յուղերում, համայնքներում մարդիկ տարիներով չեն գնում բժշկի, նրա համար, որ չեն կանխատեսում, չգիտեն, թե ինչ ծախսի տակ են ընկնելու։ Առողջապահություն, դեղերի շուկայի ազատականացում, գների կրկնակի նվազեցում եւ որակյալ եվրոպական դեղորայքի ներկրում։ Մենք պետք է դառնանք երկիր, որը արտադրում է, որը արտահանում է։ Սա մեր հավատանքն է։ Գյուղատնտեսություն, բերքի երաշխավորված մթերման համակարգի ներդրում յուղերից արտագաղթը կանխելու համար։ Ինչ հետագայում նաև կբերի ավելի բարձր շահույթների, ավելի մեծ վաճառքի։ Չնայած Սամվել Կարապետյանն արդեն ավելի քան 260 օր գտնվում է տնային կալանքում, նրա վարկանիշը շարունակում է աճել, սահմանելով ժողովրդականության նոր նշաձողեր։ Իրավապաշտպաններն ու փաստաբանական թիմը արձանագրում են քաղաքական հետապնդման փաստը, որը հաջորդել է բարերարի որոշմանը չողջունել եկեղեցու դեմ արշավը։ Ունենալու եմ անմիջական մասնակցություն, եթե չհաջողվի քաղաքական գործիչներին, ուրեմն մենք էլ մեր ձևով ենք մասնակցելու այդ ամեն ինչի։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության շուրջ ստեղծված իրավիճակը մնում է օրակարգում։ Փորձագետները համեմատում են Կարապետյանի օրոք գրանցված միջազգային բարձր վարկանիշն ու կորուստների նվազումը ներկայի ժամանակավոր կառավարչի օրոք ավելացած հոսանքազրկումների հետ։ Եթե նույն համակարգերով աշխատում ես եւ համապատասխան ներդրումներ չես կատարում եւ նաեւ ունես մասնագիտական թուլություն, ոչ մի բարելավման մասին խոսք լինել չի կարող։ Ուժեղ Հայաստան կուսակցությունն արդեն համախմբել է 100,000-ից ավելի հետևորդների, նպատակ ունենալով վերականգնել ազգային միաբանությունը, ամրապնդել միջազգային հարաբերությունները եւ ստեղծել զարգացող տնտեսության պետություն։ Ու կապացուցեն ողջ աշխարհին, որ մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու